Բուրըն ծափահարություններ մեր Տեր Հիսուսին, որովհետև մեր փրկիչն արժանի է, նա արժանի է այն ամենի համար, որ արդեն արել է հանուն մեզ, մեր փոխարեն մահանալով Գողգոթայի խաչի վրա, մեզ պատկանող օրհնությունները Աստված դեռ բացահայտելու է, քանզի մենք գիտենք շատերի մասին, բայց Աստվածաշնչում դեռ չբացահայտված ավելի շատ օրհնություններ կան։ Խոսքը կարդալիս ամեն պահի Աստված բացում է մեր միտքը ու երբեմն մեկ խոսքի միջոցով իսկ մի ամբողջ փունջ օրհնություններ են հայտնվում մեզ, որոնց կարիքը ունենք, իսկ ինչու միանգամից չեն հայտնվում դրանք, որովհետև մենք դեռ հայտնվածը չենք մարսել, իսկ նա մեզ բազում բաներ է բացահայտել։ Մեր Տերը անսահման Աստված է, ու նրա խոսքը նրա նման է, խոսքում բազում գանձեր կան, որոնք գտնվելու են Աստծո հետ ճշմարտապես քայլող ու հաղթող լինել ցանկացած մարդու համար, եւ կապ չունի թե դու ով ես։ Թերևս դու որոշակի տարիքի հասած տիկին ես, ասենք 60-ից 63 տարեկան մի երիտասարդ կին, ես 63 տարեկան երիտասարդ ընկեր ունեմ։ Դու հնարավոր է այն մարդկանցից ես, որոնք ասում են, օ, կյանքս ավարտին է մոտենում, բարեկամս, չհամարձակվես այդպես մտածել։ Մի բան ասեմ, ԱՄՆ-ում հայտնի քարոզիչ էր ապրում, նրա մասին բազում նյութեր կան համացանցում, Կաթրին Կուլմանը, նա սկսել է քարոզել 50 անց հասակում ու ծառայել է մինչև իր վերջին օրը, 3000-5000 հոգանոց պաշտամունքներ անելով։ Դահլիճներն ու մարզադաշտերը լեփ-լեցուն էին նրա ծառայությունների ընթացքում։ Նա շատ չէր քարոզում, կարճ ուսուցանում էր ու երկար գովաբանում Աստծուն, ու երբ սկսում էր երգել, օրհներգեր էր երգում իր սիրելի օրհներգի կատարման ժամանակ, Տերը սկսում էր գործել։ Տերը հրաշքներ էր անում, անդամալույցները գցում էին իրենց հենակները, քայլում, կույրերը տեսնում էին, այդ կինը մեծ արթնություն բերեց 70 տարեկանում ծառայելով։ Չգիտեմ թե նա ինչքան ապրեց, դերևս 79 կամ 81 տարի ու Տերը նրան տուն տարավ։ Մենք մեր կյանքի լավագույն օրերի մեջ ենք, ինչ է դա նշանակում, լավ օրերը դա Աստծո խոսքի ընկալելն է, որովհետև այդ ժամանակ Տերը մեր կողքին է։ Կաթրինը երգում էր, նա հպվեց, Տեր Հիսուսը հպվեց ինձ, ու Հիսուսը գործում էր հպվելով բոլորին։ Դա Տիրոջ տված ծառայությունն էր, ու Տերը դրա կարիքն ուներ։ Բազում մարդիկ կան, որոնք արդեն կարող են մշակներ լինել, կամ գոնե շաբաթական մեկ անգամ մարդկանց իրենց տները հրավիրեն ու խոսքը քարոզեն։ Դրանք շատ պարզ բաներ են։ Մենք բազում տեսանյութեր ու հրատարակած գրքեր ունենք հավատի դասընթացը, այս ամենի շնորհիվ ամբողջ երկրին կարելի է հասնել։ Մենք դրա կարիքն ունենք։ Բրազիլիան այլ երկրների նման վատ բաներ ունի, կաշառակերություն, հանցագործություն, հարգանքի պակաս, բայց այն լավ բաներ տեսնելու կարիք էլ ունի, խոսք, հրաշքներ, Սուրբ Հոգու գործեր, երբ լի ենք երկնային առաքինությամբ ու մեր լեզուները ուսումնավարժ են, ապա կխոսենք Աստծո խոսքը կարիքավորներին, հիվանդներին, նեղվածներին, Աստված ուզում է մեզ այդպես օրհնել, սա Եսայա 50:4-ում է, Տերը տվել է ինձ, Մարգարեն այսպես է գրում, ինձ ուսումնավարժ լեզու է տվել, որ գիտենամ վաստակածին օգնել խոսքով, ավելացնում է, որ Տերը այցելում է իրեն, նա զարթնեցնում է ամեն առավոտ, խոսքը ֆիզիկապես արթնացնելու մասին չէ, դու այդպես արթնանում ես կողակցի, հարևանների, երեխաների աղմուկից, կամ հայրն է գրում երեխաներին արթնացնում, կամ օրգանիզմդ սովորել է ու առավոտյան արթնանում ես, սակայն ամեն մի առավոտ սա Եսայի 54-ի հրաշալի հայտնությունն է, Տերը բացում է քո միտքը, խոսքն ասում է նաև, որ նրա ողորմությունները նոր են ամեն առավոտ, եթե երեք բոլոր ողորմությունները օգտագործել ես, անդադար սխալներ գործել, Աստված բարի է ու բոլոր ողորմությունները թարմացրել է քեզ համար, նա սպասում է, որ ընդունես սխալներդ, խոստովանես դրանք ու դադարես նույն բանն անելուց, նա քեզ ներելու է,
արտնացնում է հոգիդ, որ աշակերտի նման սովորես։ Մարդիկ կան, որոնք լսում, բայց չեն սովորում։ Մարդիկ կան, որոնք քարոզում են կաշառակերության դեմ, բայց իրենք կաշառակեր են։ Մյուսները քարոզում են անբարոյության դեմ, սակայն իրենք անբարոյական են։ Շատերը բազում բաների դեմ են քարոզում, սակայն հենց իրենք են այդ բաները գործում։ Եսայա 54-ը ասում է, որ նա զարթնացնում է մեր միտքը այնպես, որ լսեմ աշակերտների պես, իսկ երբ սովորում ենք խոսքը բարեկամներս, մեր կյանքերը մյուսների համար մեծ օրհնություն են դառնում։ Եսայա 63:1 Ով է սա, որ գալիս է Եդովմիցը, հանդերձները կարմրացած Բոսրայից, սա Տեր Հիսուսն է իր զոհաբերումից հետո, սա, որ փառավորված է իր հագուստովը, մի պահ խորհեք Տեր Հիսուսի մասին, ոչ այն նկարների պատկերով, որոնք տեսել եք, դրանք մարդու հորինվածքներն են։ Եսային իր գրքի 50-րդ գլխում ասում է, որ մի տեսք չկար, որ նրան ախորժենք, ոմանք Տեր Հիսուսին երկար մազերով, ապստամբի աչքերով են պատկերում, մյուսները նրան նկարում են մեղմի, գրեթե կանացի հայացքով, սակայն դա այն Հիսուսը չէ, ում ես հավատում եմ։ Ես հավատում եմ այն Հիսուսին, ով խաղաղեցրել է գալիլեական ծովը, բուժել է անդամալույցներին, 63:1 Սա, որ փառավորված է իր հագուստովը, այլ կերպ ասած նրա հանդերձանքը, նրա կարողությունները ու ունակությունները, որ Աստված տվել է նրան, փառավոր են, դրանք բավարարում են մեր բոլոր կարիքները, նա երբեք աղքատիկ հագուստով չի գալիս, նա գալիս է քո խնդիրը լուծելու, փառք իրեն բարեկամներս, 63:1 Սա, որ փառավորված է իր հագուստովը եւ ծածանվում է իր շատ զորության մեջ, նա իր զորությունից մի փոքր չի թողնում տանը, երբ նա գալիս է իր ամբողջ զորությամբ մեր խնդիրները լուծելու, նա ինձ հայտնվեց, երբ 6 տարեկան էի, նրան ընդունեցի որպես փրկիչ ու դրանից անցել է 60 տարի, ինչպես որ այն օրն է, այնպես էլ հիմա, նա միշտ լուծում է իմ խնդիրները ու փառք Աստծո դրա համար, որովհետև նա շարունակելու է լուծել դրանք, 63:1 Ես, որ խոսում եմ արդարությունով, Տերը միայն հաղթանակ է հռչակում, Տերը միայն արդար է գործում, նա պատասխանում է միայն այն ժամանակ, երբ աղոթում ես խոսքի ասացի համաձայն, 63:1 Եվ կարող եմ փրկելու, նա ամբասիր է, նա բուժում, ազատագրում ու փոխում է, սա է այն Տերը, ում մենք ծառայում ենք, Տերն ասում է, որ եթե ժողովուրդը իր կամքի համաձայն վարվի, հետևի պատվիրաններին, կանոններին, հրամաններին, ապա կհաջողի ու նրա մեջ հիվանդություններ չեն լինի։ Սա գրված է երկրորդ օրինացում, ժամանակը կարճ է, նախորդ խոսքերը չեմ կարդա։ Երկրորդ օրինաց 7-րդ գլուխ։ Տեսեք, թե ինչ է ասում 17-րդ խոսքում։ Եթե սրտումդ ասես, թե այն ազգերը ինձանից շատ լավն են, ես ինչպես կարող եմ նրանց հալածել։ Ուշադիր եղիր Տիրոջ մարտահրավերներին, այս ամենը եղել է անցյալում, սակայն մեզ համար որպես դաս է ծառայում, Աստված քեզ մարտահրավեր է տալիս, օրինակ քարոզիչներս պետք է խոսքը հասցնենք բոլոր ազգերին, մենք դա անելու ենք, կապ չունի, թե այդ գործում ինչ արգելքներ կբարձրանան, ինչ հալածանքներ կլինեն, այո, շատերը կընկնեն այդ մարտերում, սակայն մենք ուժեղ ենք ու մարդկանց կբերենք Տիրոջը։ Երկրորդ օրինաց 7:17-18 Եթե սրտումդ ասես, թե այն ազգերը ինձանից շատ են, ես ինչպես կարող եմ նրանց հալածել։ Աստված շարունակում է, նրանցից մի վախենար, թշնամու որևէ սպառնալիքից չվախենաս, նույնիսկ եթե դա մահացու սպառնալիք լինի։ Հիշելով հիշիր, ինչ որ քո Եհովա Աստված արավ Փարավոնին եւ բոլոր եգիպտացիներին։ Տեր այստեղ հետևյալն է ասում մեզ. այն օրերում Եգիպտոս աշխարհի ամենահզոր պետությունն էր, շատ փակ ու հզոր երկիր էր, հրեաներն էլ նրանց տրուկներն էին։ Աստված ասաց Մովսեսին, որ նրանց հանի ստրկությունից, քանզի այդ ժողովուրդը Իսրայելի զավակներն էին։ Իսրայելը Աստծո հետ ուխտ ունեցող մարդ էր, իր հայր Իսահակի ու իր պապ Աբրահամի նման, որոնք Աստծո հետ ուխտ էին կնքել։ Աստված ասաց, որ դուրս գան, սակայն Փարավոնը չթույլատրեց, ով կհոժարի հրաժարվել մեծաքանակ ձրի աշխատուժից։ Ստրուկները չէին կարող ինքնուրույն հեռանալ, սակայն Աստված հանեց նրանց։ Սա է մեր դասը, չկա որևէ խնդիր, որն Աստված չի կարող լուծել։
որևէ դժվար իրավիճակ չկա, որի մեջ Տերը իր կարողությամբ չկարողանա միջամտել ու գործել։ Ենթադրենք բժիշկն ասել է, որ դու անբուժելի հիվանդ ես, սակայն դա մարդկային տեսանկյունից։ Մինչդեռ մենք այստեղ խոսում ենք մեկի մասին, ով փառավորված է իր հագուստով, իր կարողություններով, նա գնում է դեպի իր զորության մեծությունը, նա զորավոր է փրկելու համար եւ ուզում է փրկել քեզ, նա քեզ հաղթանակ է պարգևելու։ Հրեաները չէին կարող նայել մյուս ազգերին ու ասել. ինչպես կռվենք նրանց դեմ։ Նրանք եգիպտացիների դեմ էլ չէին կարող դուրս գալ, սակայն Աստված նրանց հաղթանակ տվեց։ Եթե նա մեկ անգամ այդպես արել է, ապա ինչու չի կարող եւս մի քանի անգամ հաղթանակներ տալ։ Ինչպես որ անհրաժեշտ է, այնքան ինչքան անհրաժեշտ է, Տերը հանեց նրանց Եգիպտոսից եւ ասաց. սա ձերն է։ Նույնն էլ մեր պարագայում, նախքան Հիսուսին ընդունելը, քանիսն են այսպես մտածել. ավետարանական եկեղեցի չեմ գնա, դրանց չեմ սիրում, ոչինչ չի հետաքրքրում ինձ, սակայն Տերը նրանց ազատել է այդ կապանքից։ Շատ անգամ դևն է քո իսկ բերանով խոսել։ Նման մարդիկ երբեմն հարձակվել են մեզ վրա, հայոյել, սակայն մենք գիտենք, որ հոգևոր պատերազմ է տեղի ունենում ու նման բաները լուրջ չենք տանում։ Երկրորդ Օրինաց 7:18-19 նրանցից մի վախենար, հիշելով հիշիր ինչ որ քո Եհովա Աստվածը արավ փարավոնին եւ բոլոր եգիպտացիներին այն մեծամեծ փորձերը, որ քո աչքերը տեսան, եթե չես էլ տեսնում այդ փորձանքները, ապա գոնե տեղյակ ես այդ ամենից։ Եվ այն նշանները, հրաշքները եւ այն զորավոր ձեռքը, բարձր բազուկը, որոնցով քո Եհովա Աստվածը քեզ հանեց, քո Եհովա Աստվածը այնպես պիտի անե այն բոլոր ազգերին, որոնցից դու վախենում ես։ Սա հաստատող խոսք է, բարեկամներս, արթուն լինենք, ամուր կանգնենք մեր դիրքում, որևէ մարդու չի կարելի ապավինել, ով էլ լինի։ Ես կանչված եմ Տիրոջով հաղթելու, չեմ վախենա, սակայն եթե կարողություն չունեմ, ապա ինչպես չվախենամ։ Չվախենաս, որովհետև Տերն է քո կարողությունը։ Տերը գնում է քո առջևից ու նա խաղեր չի խաղում քեզ հետ։ Տերը գալիս է փառավորված իր հագուստով, որովհետև Հայրը նրան տվել է բոլոր կարողությունները, ունակությունները, որ նա մտնի յոթնապատիկ ուժեղ վառվող բոցավառ հնոցը եւ փրկի բաբելոնացիների կողմից այնտեղ նետված 3 երիտասարդներին։ Հիսուսը այդ հնոցի մեջ էր նախքան նրանց այնտեղ նետվելը։ Այդ պատանիները ոսկորները չկոտրեցին, նրանց պարզապես նետեցին հնոցը, որ վառվեն, սպառվելով մահանան, մինչդեռ նրանք ուղղակի քայլելով դուրս եկան հնոցից։ Նաբուգոդոնոսոր թագավորը հուսահատությունից կատաղեց, նա մոտեցավ, հոտ քաշեց նրանցից, բայց նույնիսկ հնոցի խանձվածի հոտ չէր կպել նրանց։ Էլ չենք ասում, որ նրանց մազն անգամ չէր վառվել։ Իսկ այդ ինչպես եղավ, որ յոթնապատիկ ուժեղ կրակը նրանց չվնասեց։ Ով է սա, որ գալիս է Եդովմից, հանդերձները կարմրացած Բոսրայից, սա, որ փառավորված է իր հագուստովը, նրա հագուստը փառավոր է, Տերը կարող է եւ ունակ է, Տիրոջ հագուստը փառավոր է, նա լիարժեք ունակ է անելու այն հրաշքը, որի կարիքը ունես քո կյանքում։ Դոկտոր Սուարես, ես դժբախտության կապանքի մեջ եմ, կյանքում երբեք չեմ հաջողել, որևէ բան չի ստացվել, բայց այսօր քո կյանքի փոխվելու օրն է, եթե իհարկե ուզում ես։ Տերը արթնացնում է քեզ, քանի որ նրա ողորմությունները նոր են, ամուր կանգնիր Քրիստոսի մեջ քո դիրքում ու ասա. ես հաղթելու եմ։ Երկրորդ Օրինաց 7:19 այն մեծամեծ փորձերը, որ քո աչքերը տեսան, եւ այն նշանները, հրաշքները եւ այն զորավոր ձեռքը եւ բարձր բազուկը, որոնցով քո Եհովա Աստվածը քեզ հանեց, քո Եհովա Աստվածը այնպես պիտի անե այն բոլոր ազգերին, որոնցից դու վախենում ես։ Դոկտոր Սուարես, հրեաների համար դժվար էր Քանան մտնել։ Իհարկե ոչ, բայց չէ որ այնտեղ հաստ ու բարձր պատերով քաղաքներ, լավ սպառազինված բանակներ կային։ Այո, սակայն լսեք, թե հաջորդ խոսքում Տերն ինչ է ասում։ 7:20 ու նաև քո Եհովա Աստվածը նրանց վրա իշամեղուն կուղարկե,
Տերն այդպես էլ արել է, որ մնացածները եւ քո երեսից թակ կեցածները կորչեն։ Տերը հատուկ ձևով է գործում։ Չես կարող պատկերացնել, թե Աստված ինչ է անում քեզ գերող թշնամու դեմ։ Հնարավոր է ողջ կյանքդ նրա ստրուկն ես եղել, բազում պարտություններ ու ձախողումներ ես կրել, երբեք երջանիկ չես եղել։ Բարեկամս, եթե դու նման մեկն ես, ապա Աստված այսօր հենց քեզ է ուղղում իր խոսքը։ Աղոթենք։ Տեր, շնորհակալ ենք։ Հայր, օգնիր մեզ ավելի լավ հասկանալ քեզ։ Օգնիր այս պահին չհեռանալ քո խոսքից, բռնել օրհնություններից։ Հայր, շնորհակալ ենք, որ եկար մեզ հանդիպելու։ Դու փառքով ես հանդերձավորված։ Ինչ գեղեցիկ հագուստներ են։ Ինչ հրաշալի զորություն ես բերել քեզ հետ։ Բերում ես այն, ինչ անհրաժեշտ է։ Հրաշքներ ես անում իմ կյանքում։ Հրաշքներ ես անում այս մարդկանց կյանքում։ Օ Հայր, Սուրբ հանդերձդ զորավոր, հզոր հանդերձդ, պարգևներ ու կարողություններ։ Հիսուս, հրաշալի է քեզ մեր կողքին տեսնելը։ Մենք ողջունում ենք քեզ։ Գործիր մեր մեջ այսօր։ Տեր, բուժիր այս մարդու ողնաշարը։ Օ իմ Տեր, ազատագրիր մյուսի միտքը։ Ազատագրիր բոլորին գերությունից։ Սատանան հափշտակել է այս մարդկանց։ Թշնամին նրանց փակված է պահում իր վանդակում։ Նրանք տրտում են, չեն երգում, չեն աղոթում, ուրախություն չունեն, չեն երազում, կյանքում նպատակներ չունեն, ծրագրեր չեն կազմում, ամեն օր լաց են լինում, տխուր են, ձանձրացած, բայց Հայր, օ Հայր, Հիսուս, դու փառքով ես հանդերձավորված, քո հագուստները փառավոր են, գործադրիր քո ունակությունները, որ այս մարդկանց ճանապարհը բացես, մաքրիր այս մարդու սիրտը, որ կեղտոտել է, նրանց սիրտը լեցուն է ափսոսանքով, մեծ տխրությամբ, այնքան տխուր են, որ դառնացել են, Օ Աստված, այս մարդը այլևս չգիտի ինչ անել։ Հիսուս, դու գալիս ես քո զորության մեծությամբ, այդ զորությամբ ես գալիս, օգտագործելով քո տված իշխանությունը, Տեր Հիսուսի անունով, կապում եմ թշնամու բոլոր գործերը այս մարդկանց կյանքում։ Դև, հենց հիմա քեզ ասում եմ, դու պարտվել ես, պարտվել ես, պարտվել ես, լիարժեք ջախջախված ես, իմ Աստվածը սպառող կրակ է, և նա մտնում է այս մարդու կյանք, դուրս արի, հեռացիր, հետդ վերցրու ցավերդ, մեղքերդ, դև հետդ տար տկարությունները, ձգել ես մեկի ձեռքը, ձգել ես մյուսի պարանոցը, այն մեկի ուսը, խառնել ես նրանց մտքերը, մարդիկ ահավոր վիճակում են, անասելի բաներ են մտածում, պահանջում են, որ հենց հիմա հեռանաս, դուրս արի, հրամայում եմ, պահանջում եմ, հեռանաս, թերևս չարը մարդու ազդրում է, մկանը ատրոֆացվել է, կախում է մեկ ոտքի վրա, հրամայում եմ հենց հիմա, Հիսուս Քրիստոսի անունով, այն չարին, որ մարդու ստամոքսում խոցեր, գաստրիտ, քաղցկեղ է առաջացնում, հենց հիմա կապում եմ նրան,
Թող այդ մարդուն հեռացիր հենց հիմա Տեր Հիսուսի անունով վռնդում եմ այս մարդու կյանքում առկա չարին, սրտում բույն դրած ատելությանը, մտքով չներելուն, չար խոհեր պահող մտքին, ասում եմ այդ չարին, հեռացիր հենց հիմա, պահանջում եմ, թող այս մարդու կյանքը Հիսուսի անունով, շնորհակալ ենք հայր, շատ շնորհակալ ենք, ամեն, ո փառք Աստծո, ամեն, ձեզ ազատ համարեք մեր հոր փառքի համար, Դոկտոր Սուարես այս աղոթքի կարիքը շատ ունեի, միտքս փակ էր, անդադար եռում էր այս սխալ խոհերով, մարդիկ կան, որոնք մտածում էին շատ շեշտակի քայլեր ձեռնարկելու մասին, որոնց մտքերում լիովին խառնաշփոթ էր տիրում, տրտում, ձանձրացած էին, սակայն հիմա ավելի լավ են զգում, Տեր Հիսուսը ձեզ լիովին ազատագրել է, ես ազատ եմ, ով է այդ ազատ մարդը, եկեք 2 կամ 3 վկայություն լսենք, լավ, ահա այնտեղ այս մասում մի քանիսը կային, այս եղբայրը միշտ ներկա է եղել, այս անգամ մշտապես ներկա լինողներին չենք լսի, քանզի մարդիկ մտածում են, թե այս ամենը կեղծ է, լավ, լսենք նրանց, ովքեր առաջին անգամ են եկել, շնորհակալ եմ եղբայր, ասա քույրս ինչ էր պատահել, Ահա որ տրտում էի, որովհետև բժիշկն ասել էր, որ ուռատության պատճառով երիկամի կորստյան վտանգի առջև եմ կանգնած, կարծում էր, որ քարեր կան, չգիտեի ինչ անել, դոկտոր Սուարես, արդեն այնքան գումար եմ ծախսել դրա վրա, չգիտեմ էլ չգիտեմ ինչ անեմ, իսկ հիմա ինչ եղավ քեզ հետ, Այստեղ մտել եմ ցավի ու լիակատար հուսահատության մեջ, սակայն զգում եմ, որ միտքս ավելի հանգիստ է, ցավ չունեմ, վստահ եմ, որ բուժվելու եմ ու վկայելու եմ այդ մասին, բռնիր օրհնությունը Հիսուսի անունով, ամեն, հետևի մասում բարեկամս ինչ էր եղել, Ես։ Գիշերը սպառնացել են, թե կսպանեն։ հուսահատության մեջ էիր, Այո, հուսահատ էի։ սիրտդ արդյոք խաղաղված է, Գիշերը բնավ աչք չեմ փակել։ խաղաղություն զգում ես, Այո, զգում եմ։ չար զգացումը հեռացել է, Այո։ սա շատ լուրջ բան է բարեկամներս, ասա քույրս, դոկտոր Սուարես, խիստ տրտում էի, բայց հիմա շատ ավելի լավ եմ զգում, փառք Աստծո, ամեն, իսկ ես քույրս ինչ էր պատահել, երեկ եկել եմ տխուր դեպրեսիայի մեջ, մտածում էի կյանքիս վերջ տամ, քանզի երիկամային լուրջ խնդիրներ ունեի, գալուց ահավոր ցավերի մեջ էի, սակայն հիմա դրանք անցել են, ցավն անցել է, Այո, անցել չար է, միտքը հեռացել այո, է, հեռացել է, ամեն, մենք ապրելու ենք Հիսուսի անունով, վկայողներ կան, բարեկամներս պետք է ասել օրհնվելու մասին, գիտեմ թե ինչի մասին եմ ասում, գիտեմ որ Տերը բուժել է ձեզ, մեր Տեր Աստված երբեք չի ձախողվում իր գործը անելիս, ասա բարեկամս, Դոկտոր Սուարես, եկեղեցի մտա խիստ բացասական մտքերով լցված, ահա որ տրտում էի ու հոգնած, սիրտս ցավում էր, հասկանում եք, բայց ազատվել ես հիմա, ազատվել եմ, փառք Աստծո, Հիսուսի ամուր բռնիր անունով։ Տիրոջ օրհնությունը, հետևի մասում ասա բարեկամս, Ինձ մոտ այլ բան է, ավելի քան 20 տարի կլինի, որ հեռացել եմ Տիրոջից։ Աստված ինձ ժամանակին օգտագործել է շատ օրհնյալ կերպով, ինչպես ես զգում բարեկամս, շատ ավելի լավ եմ հիմա։ խաղաղ ես Քրիստոսի Նրա հետ հետ, խաղաղության մեջ ասա եմ։ քույրս Հիսուսի անունով, ուզում էի վկայել, սակայն ամաչում էի, տանս պատերն էի ներկում ու այդ ընթացքում մարմինս սկսեց ցավել եւ ասես կոտրատվեր, տարիքից պատճառով էր, մտածում էի, որ չեմ կարողանա այստեղ հասնել, դեղեր խմեցի, ներարկվեցի, սակայն էլի ցավերով եկա այստեղ, հիմա ինչպես ես զգում, հիմա հրաշալի դոկտոր Սուարես, ամեն, պատրաստվիր մի ամբողջ տուն ներկելու, որովհետև հաստատ մարդիկ կլինեն, որ քո օգնության կարիք ունեն, հիմա դու մասնագետ ներկարար ես, կա վկայող, Տեր Աստված հրաշալի բաներ է անում մեր մեջ, բարեկամներս, մենք պետք է վկայենք Տիրոջ գործի մասին, մեկ վկայություն էլ լսենք, կամ հնարավոր է երկուսը, դրանով կավարտենք այսօր, քույրս, բարի երեկո եկեղեցի, Աստծո խաղաղությունը ձեզ, արգանդի շատ վատ հիվանդություն էին ինձ մոտ ախտորոշել, դրանից հետո հետազոտվեցի ու աղոթեցի Հիսուսին, հաջորդիվ պարզվեց, որ ես լիարժեք բուժված եմ, ամբողջովին, դա այսօր չի եղել, ավելի վաղ, այո, ամեն, ամեն, դուք, Ամուսնական խնդիր ունեի դոկտոր Սուարես, չէի կարողանում ներել, սակայն այսօր քարոզած խոսքը եւ երեկվա պաշտամունքի շնորհիվ փառք Աստծո, Տերը հպվեց սրտիս ու կարողացա ներել։ Հիսուսի փառքի ու պատվի համար եմ ասում սա։ ծափահարենք Տեր Հիսուսին բարեկամներս, փառք Աստծո, ամեն, հիմա անցնենք հարցերի բաժնին, Դոկտոր Սուարես, արդյոք սխալ է մասնակցել աշխարհիկ խմբերի համերգներին։
Բարեկամս գնում ես համերգներին, որ տեսնես, թե ինչպես են մարդիկ խելագարվում, այնտեղ ինչ ես անելու։ Հակա ես գնում, այդ մենք ենք ուզում նրանց այստեղ բերել, որ Հիսուսի մասին երգեն։ Սա է պատասխանը, հաջորդը։ Դոկտոր Սուարես, ինչ անել Աստծո ուշադրությունը հրավիրելու համար։ Սխալ բան ես հարցնում, այդ դու պետք է արձագանքես քո սրտին, Աստծո հպումին, քանզի եթե զգում ես, որ նրա ուշադրությունը հրավիրելու պահ կա, ապա դա նշանակում է, որ նա խոսել է սրտիդ։ Ամեն Տեր, քո օգնության կարիքն ունեմ, քեզ կարձագանքեմ քո ասացի համեմատ, ու նա քեզ կօրհնի։ Աղոթենք տանը մեզ հետևողների, հետո այստեղ լինողների համար։ Հայր, գալիս եմ քո առջև խնդրելու տանը գտնվողների համար։ Ոմանք մարմնում ցնցումներ են զգում, Հայր։ Մյուսը ցավերի մեջ է։ Մարդիկ կան, որոնք բազում խնդիրներ ունեն իրենց կյանքերի տարբեր ոլորտներում։ Հայր, հենց հիմա ուղարկիր հրեշտակներիդ ու արի քո զորությամբ։ Տեր Հիսուս, հպվիր հիմա այդ մարդուն։ Արի քո փառավոր հանդերձանքով։ Հիսուս, դու գալիս ես քո զորության գեղեցկությամբ։ Արի ու ազատիր, բուժիր, ազատագրիր այս մարդկանց։ Նրանց օրհնելու համար օգտագործելու եմ քո զորությունը Հիսուսի անունով։ Սաստում եմ բոլոր չար ուժերին ու ասում. հեռացեք Հիսուսի անունով։ Շնորհակալ ենք, Տեր։ Ամեն։